Բարի օր, հարգելի ժողովուրդ, եւ այսպես այսօր որոշեցի կրկին Facebook-յան եթեր մտնել, որովհետեւ մենք արդեն մտնում ենք կարևորագույն փուլ մեր երկրի համար եւ բոլորիս լրջության, գործի, սթափության, առողջ վերլուծության, աշխատասիրության, վճռականության, ուրեմն ժամանակաշրջանը պետք է հետևի եւ յուրաքանչյուրս ունենք անելիք, ուրեմն այս ընթացքում։ Հիմա կոնկրետ ժամ չեմ հրապարակել, որ պետք է Facebook-յան եթերում լինեմ, տեսնեմ այս պահին միացողներ կլինեն, թե չեն լինի, սիրելի ժողովուրդ, եւ սկսենք ուրեմն խոսել այսօրվա թեմաների մասին։ Այսպես, մի քանի վայրկյան եկեք սպասենք։ Հիմա, սիրելի ժողովուրդ, ուրեմն, ինչի մասին եմ ուզում ես այսօր մի քանի դիտարկումներ անել ու հետո անցնել արդեն իմ այսօրվա բուն նյութին։ Հիմա տեսնում եք, ուրեմն քաղաքական դաշտը, ուրեմն այսպես թեժ տարբեր մարտական դիրքերով վերածվել է մարտադաշտի։ Հայաստանի Հանրապետությունում գործունեություն ծավալող տարբեր քաղաքական ուժեր, հիմնական ուժեր, ենթաուժեր եւ այլն սկսել են դիրքավորվել ամեն մեկը իր ռեսուրսները ամեն ինչ օգտագործելով, խոստումներ տալով եւ այլն։ Հիմա ուզում եմ հատկապես անդրադառնալ ուրեմն մեր ձևով շարժման եւ ուժեղ Հայաստան, ուրեմն այդ կուսակցությանը, որը ձևավորվել է ուրեմն Սամվել Կարապետյանի շրջանակներում։ Հիմա տեսեք ժողովուրդ ջան, եկեք օբյեկտիվ վերլուծենք, էլի, ես իր դեմ որևէ բան չունեմ, բայց հիմա 34 տարի նույն Սամվել Կարապետյանը շատ ընտիր հարաբերությունների մեջ էր գտնվում, բարև ձեզ առաջին միացողին։ Ուրեմն 34 տարի Սամվել Կարապետյանը շատ ընտիր հարաբերությունների մեջ էր գտնվում Պուտինի հետ, շատ ընտիր հարաբերությունների մեջ էր գտնվում Քոչարյանի հետ, շատ ընտիր հարաբերությունների մեջ էր գտնվում Սերժիկ Սարգսյանի հետ։ Հիմա այսօր որ եկել են 300,000 աշխատատեղ կստեղծենք, 20,000 բնակարան կնվիրենք եւ այլն, այդ ուզում է օբյեկտիվ հարց է առաջանում, էլի։ Այդ մարդկանց, ովքեր նմանատիպ խոստումներով կերակրում են ձեզ ամեն օր, ուրեմն ամեն օր մի գրասենյակ բացելով, չգիտեմ, այդ նույն մարդկանց տեղից տեղափոխելով ընդեղից տեղափոխելով ընդեղ, այդ իրենց սպասարկող այդ մեդիա դաշտը, հեռուստաընկերությունները ողողելով ամեն օր ռեժիմով, ձեր ուղեղները լվանալով, խոսում են այն մասին, որ եկան հենց իրենք եկան, շատ լավ է լինելու, ուժեղ Հայաստան է լինելու։ Բա հարց է ծագում, ժողովուրդ ջան, պարզ մի բնական հարց է ծագում։ Բա այն Սերժի ժամանակ, Քոչարյանի ժամանակ, որ ժողովուրդը ամենօրյա ռեժիմով թալանվում էր, որ երկիրը վերածվել էր հանցավոր մի հատ, չգիտեմ, կլանային համակարգի, որ ժողովրդին բռնաբարում էին, հարստահարում էին, օրենքները ոտնահարվում էին, քրյա օլիգարխիան վխտում էր երկրում։ Բա Սամվել Կարապետյանը ուր էր։ Բա այդ ուժեղ Հայաստանը ինչի համար չէր ուզում կառուցեր։ Հիմա արդեն ուժեղ Հայաստան են կառուցելու, այդպիսի բան լինում է։ Դուք տեսել եք, որ մարդը իր ողջ գիտակցական կյանքը ապրի, գնա իր բիզնեսները կառուցի, գա այս հանցավոր համակարգի պարագլուխների հետ, ուրեմն նստի, սեղան նստի, քեֆանի, ուրախություն եւ այլն, քիրվայություն անի, իր բիզնեսը զարգացնի, Պուտինի հետ այնտեղ ռուսական շահերը սպասարկի, հայկական շահերը ընդհանրապես 34 տարի չսպասարկի, մեկ է մի օր Այսպես արթնանա ու ասի վсё, ես այսուհետ պետք է ծառայեմ Հայաստանի Հանրապետությանը եւ հայ ժողովրդին։ Այդպիսի բան լինում է ժողովուրդ ջան։ Իհարկե ոչ։ Իհարկե ոչ։ Այսինքն 34 տարի մենք տեսել ենք, հազարավոր խոստումներ ենք տեսել, հազարավոր, չգիտեմ, բաներ են կերակրեցես։ Հիմա ժողովուրդ ջան, այս իրադրության մեջ, այսպես ասած, կոզերը ձեր ձեռքում է գտնվում։ Մինչև դուք չգնաք եւ ընտրություն չկատարեք, այդ մարդիկ չեն կարողանալու որևէ բան անել։ Դրա համար 2026 թվականի ընտրությունները վճռորոշ են մեր երկրի համար։ Վճռորոշ են ինչ տեսանկյունից, որ դուք արդեն ունեք պատմական անցյալ։ 3 տասնամյակների պատմական անցյալը ձեր աչքի առջև է։ Ով իրեն ինչպես է պահել, ում օրոք ինչ է եղել, նախկին եւ ներկա եւ այդ նախկինների հետ քիրվայություն անող, ուրեմն անձանց հետ կապված։ Բացի այդ,
Սամվել Կարապետյանի խափանման միջոցը փոխվեց, չէ, կալանկը փոխվեց տնային ուրեմն բանի, տնային կալանքի եւ անմիջապես նրա ուրեմն եղբոր տղային Նարեկ Կարապետյանին հրավիրեցին Պետրոս Ղազարյանի մոտ հյուր։ Այդ ամենը ձեզ թվում է պատահական է։ Պետրոս Ղազարյանը դա Նիկոլ Փաշինյանի գրպանային լրագրողն է։ Այնտեղից մի հատ էսպես են անում, Պետրոս Ղազարյանը անում է այն, ինչ պիտի անի։